Ասեմ, որ հաճախ եմ այսպիսի վիդեոներ ձայնագրում, մտքերս արտահայտում, հանգստանում, բայց համացանց չեմ դնում։ Այսօր չգիտեմ, խի մտածեցի դնեմ։ Չգիտեմ, խի։ Մտքերա, որ անդադ գալիս է ու մենակ անընդհատ մի հարց է ծագում. ինչի ենք մենք այսքան, ռուսերեն ասեմ էլի այդ բաղը, лицемер։ Կարծես արդեն հայերի արյան մեջ մտածել են այս արատը, ստախոսությունը, պաթոսները։ Ժողովուրդ, որ դուք ելնում եք ինչ-որ մի բան ասում եք, միշտ հաշվի առեք, որ իրականությունը ավելի շատ մարդ գիտի, քան թե որ դուք ելնում եք, այդ ամեն ինչը արտահայտվում եք, թեկուզ 20 000 լայք ստացեք, բայց հայ ազգը 20 000 չի էլի, որ տենց ոգևորվում եք այդ լայքերից, այդ որ մեկդ մյուսիդ պասերով տալիս եք, վայ, էնի դրել ա նյութը, գնացեք սաղը տնդ էլ լայքեք, որ լայքերը շատ լինի, որ ցույց տաք, որ հա էլի հակաները երկրում ավելի շատ են, քան թե էս իշխանությանը սատարողներին։ Անգամ ստեղ էլի դուք ընկած եք իլյուզիաների հետևից, որտեւ այո, Մասիս սարը մերն է, իլյուզիա է, այդ նույն Նախիջևանը մերն է, իլյուզիա է, Արցախը մերն է, իլյուզիա էր։ Միգուցե արդեն ռեալ կյանքով ապրեք, հերիք չի իլյուզիաների պատճառով մեն մարդկային կորուստներ տաք։ Թողեք է ժողովուրդը ապրի։ Մտորումների մեջ եմ, կանգնած մտածում եմ, քայլում եմ, ինչ ա կատարվում, ինչքան մեղք ա մեր ժողովուրդը, ինչքան հեշտ ա իմ ժողովրդին խաբելը, ինչքան հեշտ ա իմ ժողովրդի ամենանուրբ լարերի վրա խաղալը, ինչքան հեշտ ա, իհարկե, որովհետև նախ առաջինը էմոցիոնալ ազգ ենք, երկրորդը ինչքան երկիրը, պետությունը զարգացած չի, այնքան հեշտ է այդ ժողովրդին խաբելը։ Դրա համար էլ կրթությունը այդ մակարդակին ա եղել մեր պետության մեջ։ Շատերը շատ հուզված են նորաձև է կրթությունը այդ բառից։ Համեմատում են մոդայի հետ, նամանավանդ էս մեր ձևով շարժման մի տիկին կա, լսեցի, մոռացեք նորաձևը, ուսումը միշտ պիտի լինի, յա, լավ ա ասիր, ծյոծ։ Նորաձև, նոր ձևով, մոտեցում ուսմանը նոր ձևով։ Տիկին ջան, ուղեղդ չի աշխատել, որ էս նորաձև բառը հենց ինքը իրեն ասում է, ինչ է դա նշանակում, նոր ձև։ Չի ասում է մոդա, դրուստ ա ասում մոդա։ Մենք ասում ենք նորաձև, իսկն նոր ձևով։ Նոր ձևով մոտեցեք ուսմանը։ Այո, որովհետև այդ ձեր տված բոլոր այդ ուսումն ու կրթությունն ու պաթոսները ոչ մի օգուտ չբերեցին պետությանը, ոչ մի, զրո։ Էսի ուղղակի այն որ ասում եմ, մտքերը բարձրաձայնում եմ, թե ինչեր ա մեջս կատարվում, ասենք, որ լսում եմ նման արտահայտություններ, օրինակ Նազենի Հովհաննիսյան ասում է. Ինչի երեխա ունենամ, ուր բերեմ, ինչ հասարակության մեջ ես երեխա ունենամ, այն հասարակության, որտեղ որ քո եկեղեցին ոչնչացնում են, ես իմ, այտենց մի բան, բառացի չեմ հիշում բառերը, պետք է չի հիշեմ։ Նազենի Հովհաննիսյանին մի հատ ուղիղ հարց ունեմ, տիկին, իսկ դուք ընդհանրապես միտք ունեցել եք երեխա ունենաք, որ դա է խանգարել ձեզ։ Էդի մեկ, երկրորդը, ասենք մնացածը, որ ունեցել են, որպեսզի այս երկիրը շենացնեն, որպեսզի այս երկիրը չմեռնի ներսից, ասենք իրանց ուղեղը չի հասել, էլի, այդքան ձեր չափ չի հասել, հա, ձեր ասելով։ Կամ ամենակարևոր հարցն եմ ուզում տամ, այդ որ ֆիլմերում նկարահանվում էիք, մի հատ կադր եմ տեսել ինտերնետում, ես ընդհանրապես հայկական ֆիլմերը, այդ սերիալները չեմ նայում, բայց մի հատ կադր եմ տեսել, որտեղ որ, ինչքան հիշում եմ, լողազգեստով էիք, ինչ որ մի կնոջ հետ համբուրվում, ինչ որ տենց սեռական ինչ որ հարաբերություն, իհարկե, բաց էի, բաց չէր կադրերը, բայց համբուրները, այդ գրկախառնվելը կար։ Ասենք նման հասարակության մեջ պետք է երեխային բերեին, հա, ասենք եկեղեցին ուզում են մաքրեն, օհ, էսի այն հասարակությունը չի, ինչ եք ասում։ Հախ, Կամ մյուսը հելնում ասում է, էս ունեինք, էն ունեինք, էն ունեինք, էն ունեինք, հիմա ոչինչ չունենք։ Ողբան վրեդ։ Ինչ ունեիր։ Թղթի վրա, հա? Արենդով վերցրած Արցախ, հա? Իսկ այն մարդիկ, որ ձեզ մինչ օրս կերակրում են, որ դուք սուրբ ազգ եք, ամենախելացի ազգն եք, ու ընդհանրապես ամեն ինչ շատ լավ էր, հեղափոխությունից միայն կորուստներ ենք կրում, շատ ուղիղ եմ ասում, ձեր թշնամիներն են։ Դա նույն բանն է, որ երեխան այլասերված է, անդաստիարակ է, իսկ ծնողը ասում է, դու ամենաճիշտն ես, դու ամենալավն ես։ Ու հետագայում այդ նույն երեխան հայտնվում է միջավայրում, արդեն այդ հասակը առած, հա, ինչ-որ մի միջավայրում, երբ իրեն պահում են նույն կերպ, ու դիմացինը ուղղակի հանում է, դանակը մտցնում փորը, ասում է, դե որ դու չես հասկանում, ուրեմն դե կեր, գնա, գնա դառի որդերի բաժին։ Հիմա նույնը մերն է, մեր պետության վիճակն էր։ Չէինք ընդունում, պահում էինք մեզ ինչպես ուզում էինք, ամենահզորն ենք, ամենապատվովն ենք, ամենասենց ապեր հասկացողն ենք, ամենահինն ենք, ու այսպես գնում էինք առաջ։ Ու եկավ մի պահ, որ այդ դանակը մտավ մեր փորը։ Աշխարհը լռեց։ Իսկ ինչի լռեց։ Միգուցե աշխարհն էլ է նույն ձևի մտածում մեր մասին։ Հիմա կարող է շատերը ասեն, «Ա, մենք թքած ունենք, աշխարհն ինչ է ասում», դե որ թքած ունենայիք, եթե իրոք ձեր ասած ժողովուրդը լինեիք կամ պետությունը, ուրեմն մի բան պետք է անեիք, ուրեմն իրոք ձեր խոսքը պետք է վես ունենար, որ դուք իրոք այդ ժողովուրդն եք, բայց պատերազմը ցույց տվեց, որ հեչ էլ այդ ժողովուրդը չենք, պատերազմը ցույց տվեց, որ մենք հեչ էլ այդ բանակը չենք, ոչ էլ սայոզնիկ ունենք, ոչ էլ ինչ-որ մեկին պետք ենք։ Այս ամեն ինչը պատերազմը իհարկե ցույց տվեց։ Կան մարդիկ ասում են, այդ ժամանակ գենետիկի կոդ փոխվեց։ Դրա համար բոլորս պետք է գանք շենացնենք մեր երկիրը, բայց հետաքրքիրն է նա, որ եկել են ու ամեն օր քարկոծում են, ամեն օր ժողովրդին դեբիլ ու եսմ ինչ են ասում։ Այսինքն իրանք այնքան զարգացած են, այնքան տեսած են։ Հա, ես դեմ չեմ, որ զարգացած լինեք ու տեսած լինեք։ Բայց եթե դուք ուզում եք այդ նույն դեբիլին ինչ որ մի բան բացատրեք, դեբիլ ասելով դուք չեք բացատրի։ Դեբիլ ասելով դուք չեք շենացնի ձեր երկիրը, ոչինչ չեք փոխի։ Դեբիլ ասելով դուք ընդամենը ձեռք եք բերելու ատելություն ձեր նկատմամբ, ժողովուրդը էլ ավելի է հավատը կորցնելու, թևաթափ լինելու, ուստի ձեր այդ խոսրույթների մեջ մի քիչ զգուշ եղեք։ Այս ուղղակի զգուշացում է, որովհետև եթե մի քանի անգամ էլ սենց բաներ նկատեմ, հաստատ օգտատերին համացանցում թաղելու եմ։ Ոչ մեկ իրավունք չունի իմ ժողովրդին դեբիլ ասի, այն ժողովրդին, որ 30 տարուց ավել ստրուկի նման ապրեց, գոյությունը պաշտպանեց, ինչքան կարողացավ սահմանը պաշտպանեց, ինչքան կարողացավ զոհեր տվեց ու կռվեց, որպեսզի այս դրոշը ծածանվի։ Չհամարձակվեք ժողովրդից դեբիլ ասեք։ Հեղափոխությունից հետո կարծես մի հատ սենց երկրաշարժ եղավ։ Տարբեր տեղերից գետինը պատռվեց ու այնպիսի բաներ դուրս եկավ, որ ապշում էիր, վախենում էիր, լացում էիր, չէիր ուզում հավատայիր, որ քո ազգը, քո պետությունը ընդունակ է նման բանի, որ քո ղեկավարները ընդունակ են եղել նման բանի, քո բժիշկները, քո գեներալները, այնպիսի սարսափելի բաներ իմացար քո ինքնության մասին։ Բայց ես գտնում եմ, որ ուժեղ մարդը նա է, ով գիտենալով, լսելով, հասկանալով, ընդունում է այդ ամեն ինչը և անցնում առաջ, ու ուղղակի առաջ չի անցնում, այլ ամեն ինչ անում, որ դա այլևս չկրկնվի, որպեսզի այդ արատը մեր երկրից կտրվի, որպեսզի մեր ժողովրդի մեջ այդ ամեն ինչը այլևս չկրկնվի, որպեսզի մեր ժողովուրդը այլևս այդպես չվարվի։ Դա ուժեղ մարդու արած է։ Ուժեղ մարդը նա է, ով ընդունում է իրականությունը, հասկանում է ճիշտն ու սխալը, վերլուծում է և սկսում է ճիշտ ճանապարհով քայլել, ինչքան էլ որ դա քարքարոտ լինի, դժվար լինի, թեկուզ եւ ամոթալի լինի։ Դա ուժեղ մարդու գործոնն է։ Գիտեք մեր խնդիրը ինչումն է։ Մենք իրականությունը չենք սիրում ընդունել։ Է, քանի 100 տարի Մասիս սարը մերը չի եղել, քանի 100 տարի։ Որովհետև թուրքական կայսրության տակ ենք ապրել 700 տարի, դա կոչվել է թուրքական կայսրություն, և այդ Մասիս սարը գտնվել է թուրքական կայսրության տակ։ Հետո եղել ենք սովետ, արդեն առանց Մասիս սարի ընդհանրապես։ Ու 100 տարուց ավել է, էլի չենք հասկացել, որ Մասիս սարը մերը չի։ Այսինքն մենք մեր բոլոր կորցրած հողերը, լճերը, սարերը չենք ընդունել, որ կորցրել ենք։ Ես ուղղակի ուզում եմ հասկանամ, Մասիս սարը պեչատի վրա։ Ինչի Վանա լիճը չենք դրել պեչատի վրա։ Ասենք լիքը տենց բաներ ունենք, ասենք Աղթամար կղզին ինչ պակաս գեղեցկություն ունի, որ ճոգած է։ Մասիս սարը սիմվոլ քրիստոնեության, հա։ Նոյան տապանն ա եղել վրեն։ Դրա համար ենք մենք միշտ փայփայել Մասիս սարը, մնացածը հեչ։ Դրա համար ենք մենք այսքան ժամանակ այդ Մասիս սարի մասին խոսում, անգամ պեչատի վրա ենք դնում, անգամ գերբի վրա ունենք։ Լավ, վերադառնամ ուրեմն եկեղեցուն։ Եկեղեցի, քրիստոնեություն, հավատք, սեր։ Այսինքն քրիստոնեությունը քարոզում է սեր։ Սեր։ Ուղղակի ստեղ հարց է ծագում՝ սեր ում նկատմամբ։ Չէ, ես գիտեմ Հիսուս Քրիստոսը սերը ում նկատմամբ է քարոզել։ Ես ուզում եմ հասկանամ այդ նույն Մասիս սարը պաշտպանողները, եկեղեցին մեզանից փրկողները, ինչ են հասկանում այդ սեր հասկացողության տակ, այդ սեր բառի տակ ինչ են հասկանում։ Չէ, որ եկեղեցիներում սեր բառը գոյություն չունի, համենայն դեպս Բ. Գարեգինի ներքո երբեք չի էլ ունենա, դա ես գիտեմ, ես ուզում եմ հասկանամ դուք սեր բառի տակ ինչ եք հասկանում։ Մի քահանա, որ Ստալինին սիրի, ընդունի, մի քահանա, որ դնի նակազատ անի, ալ կներեք, չէ որ դուք քարոզում եք, որ դժոխք գոյություն ունի, դրախտ գոյություն ունի։ Եթե դուք ձեր բառերին հավատայիք, որ դժոխք գոյություն ունի, երբեք նման բան չէիք անի, մի քիչ վախ կունենայիք։ Դուք շատ լավ գիտեք, որ ոչ մի դժոխք էլ չկա։ Դուք շատ լավ գիտեք, որ դրախտն ու դժոխքը այ հենց հիմա ենք ապրում։ Այ հենց հիմա։ Որի հեղինակները հենց դուք եք։ Գարեգին Բ։ Սենց բռնում եք ամեն հարց, այսենց մանիպուլացնում եք։ Մարդու են սրտի ամենանուրբ լարերի վրա քայլում եք։ Մասիս սարն են շահարկում։ Վայ, հարայ, հանել են։ Ինչ էր տալիս այդ Մասիս սարը այդ պեչատի վրա ձեզ, ինձ շատ հետաքրքիր է էլի։ Երևի այդ Մասիս սարը այդ պեչատի մեջ դրել էիք ու տենց փայփայում էիք, որովհետև այդպես դուք չէիք մոռանում, որ Մասիս սարը ձերն է։ Ասենք ինչ էր տալիս դա ձեզ, ես ուզում եմ հասկանամ։ Պեչատի վրա Մասիս սար։ Ես դնեմ մի կողմ բոլոր այդ պահերը, որ մեր պետական պեչատի վրա Մասիս սարը, այսինքն Թուրքիայում գտնվող սարի նկարը անհեթեթություն էր, դա դնեմ էլ մի կողմ։ Բայց որ դուք անընդհատ ասում եք մեր Մասիս սարը եւ այլն, ես ամեն առավոտ, ժողովուրդ ջան, աշխատանքի գնալուց ամեն առավոտ նայում եմ Մասիս սարին, բարևում եմ, կարոտով նայում, մեկ-մեկ հուզվում։ Բայց ինչ է նշանակում պետականորեն Մասիս սարը մերն է։ Արդյոք նա մերն է։ Ներկադրությամբ նա մերն է։ Ասեմ ավելին, եղել եմ Արևմտյան Հայաստանում, լողացել եմ, սուզվել եմ Վանա լճում։ Ոչ մեկ իմ ուղեղից այդ հիշողությունը չի հանի, թե ինչ գույն ունի նա ջրի տակ։ Բայց դա չի նշանակում, որ ես այդ հիշողության համար դնելու եմ իմ երկիրը, իմ պետությունը տուլի տանեմ։ Չէ։ Ոչ։ Հանուն իմ պետության առողջության ես դա չեմ դնելու առաջնահերթ։ Ես դա չեմ կարևորելու։ Սա պետք է հասկանանք։ Մասիս սարը ոչ մեկ իմ սրտից չի հանի, ոչ մեկ իմ ուղեղից չի հանի, ոչ մեկ չի կարա ինձ ստիպի, որ ես Մասիս սարը չկարոտեմ։ Ես ամեն առավոտ Մասիս սարը տեսնում եմ, բարևում եմ։ Բայց ես ինքս որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որպես հայ մարդ, գտնում եմ, որ յուրաքանչյուր ստորակետ, վերջակետ, յուրաքանչյուր ազդանշան, յուրաքանչյուր պաթոս, յուրաքանչյուր նման արատ պետք է հեռացվի քաղցկեղի նման նստած իմ երկրի վրա, պետք է հեռացվի, որպեսզի իմ երկիրը շնչի, որպեսզի իմ երկիրը ապրի, որպեսզի այս ժողովուրդը զարգանա, որպեսզի այս ժողովուրդը լավ կյանք վայելի։ Այո, դրա համար յուրաքանչյուր նման արատավոր բաները պետք է հեռացվի։ Ես այդպես եմ գտնում։ Ես դա ճիշտ եմ համարում։ Առերեսվեք, առերեսվեք ճշմարտության հետ, ինչքան էլ դառը լինի, ինչքան էլ դաղից ձեզ ներսից քանդի, առերեսվեք, առերեսվեք դրա հետ, պետք է առերեսվեք։ Դրա մեջ վատ բան չկա։ Ծանր բան է, բայց վատ բան չկա։ Որովհետև երբ որ դու առերեսվում ես ճշմարտության հետ, ինքնախոստովանում ես, թե դու ով ես, դու տեսնում ես քո արատները ու սկսում ես ուղղել, եթե խելացի մարդ ես։ Եթե կտցրած ես, հա, սկսում ես գոռալ, բոլորին մեղադրել, բացի քեզանից։ Բոլորը մեղավոր են, բացի քեզանից։ Հայ ազգ, չի լինում այդպես։ Չի լինում այդպես։ Յուրաքանչյուր կռվի մեջ երկու հոգի են մեղավոր, մի հոգին չի լինում մեղավոր։ Էս միշտ հիշեք։ Ու եթե դուք ձեր հարևանների հետ չեք կարողանում լեզու գտնել, մեղավորը մենակ հարևանը չի։ Մեղավորը նաև դուք եք։ Չի դզում, չէ՞ ձեզ, որ ասում են Արևմտյան Ադրբեջանը, Ադրբեջանը, Արևմտյան Ադրբեջանը, Երևանը մերն է։ Չի դզում, չէ՞ ձեզ։ Գիտեք քանի տարի է դուք ասում եք Արևմտյան Հայաստանը մերն է։ Խիկ վատ է զգում։ Ստանում եք այն, ինչ որ տվել եք։ Այսինքն, չեք հարմարվել ճշմարտության հետ, չեք ընդունել ճշմարտությունը։ Այդ պազորը չեք ընդունել։ Մի հատ դոշերներից սենց խփելով ու պատառոտելով ձեզ, ամբողջ աշխարհին հայտարարում եք մերն է, մերն է, մերն է։ Հաշվի չառնելով ոչ օրենքները, ոչ արդեն պայմանագրերը։ Չի ուզում ձեզ։ Բա իրանց ինչի պիտի հուզի։ Պատերազմից հետո 30 տարի ադրբեջանցիներին սենց մզեցնելով, ստորացնելով, առավոտից իրիկուն բռան ասելով, 30 տարի այդ ազգը, այդ ժողովուրդը, այդ ազգ չի, այդ ժողովուրդը նվաստացած, ստորացված ապրում էր համբերատար։ Ատամները սրած, թե երբ պետքա վրեժ լուծի, երբ պետքա այդ օրը գա, որ ցույց տա, թե բառն ով է։ Ու հիմա շատ ծանր եք տանում։ Արժանապատիվ ինչ որ խաղաղություն եք ուզում։ Լուրջ։ Իսկ ով պետք է այդ արժանապատիվ խաղաղությունը ձեզ բերի։ Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանն ո՞վ է։ Ընդամենը պետություն ներկայացնող անձ։ Բա պետությունն ո՞վ է։ Դուք։ Դուք բոլորդ միասին։ Արժանապատիվներ ջան։ Բա որ մի բան անում եք, երկար մտածեք ինչ եք անում։ Մտածեք ու հասկացեք, որ գալու է ժամանակը պատասխան տաք ձեր բոլոր ասածների համար։ Ու պատասխան տվեցինք ազգովի։ Ձեր տխմար մտքերի պատճառով, ձեր այդ պեչատների վրա սիրահարվածների պատճառով։ Էսի մերն ա, ինի մերն ա, էս ծառն իմն ա, էս քարն իմն ա, նման պաթոսների պատճառով։ Հետ ենք բերելու, բան ենք հասնելու, այն նման մտքերի պատճառով։ Դրա համար էլ աշխարհը կողքդ չկանգնեց, հայ մարդ, որտեւ ամբողջ աշխարհը չի ընդունում նման հիմարություն։ Էշ էշ դուրս տալով չի։ Ու պետությունը իր գոյությունը չի պահպանում միայն երկրի ներսում պաթոսախեղդ անելով։ Պետությունը իր գոյությունը պահպանում է նաև աշխարհի հետ առնչվելով, աշխարհի կարգ ու կանոնի հետ հաշվի նստելով։ Ասեմ, հաճախ եմ նման բաներ անում, նկարահանում ու չեմ դնում, որովհետև բաներ կա, որ կարող է ըմբռնումը ճիշտ չլինի։ Ինձ անընդհատ հաճախ ասում են. «Մերի ջան, հələ ժամանակը չի այդ մասին խոսենք, ժողովուրդը հələ պատրաստ չի»։ Մեկ-մեկ հասկանում եմ, որ իրանք ճիշտ են, իրավացի են։ Ժողովուրդը իրոք պատրաստ չի լինում։ Բայց ես ուզում եմ մի հատ հարց տամ, այդ ժողովուրդը ե՞րբ է պատրաստ լինելու, որ այտենց որ վերցնես, այդ ժողովուրդը երբեք պատրաստ չի լինի։ Երբեք։ Որովհետև այս պաթոսախեղդը արյան մեջ է, արդեն բջիջների մեջ է, մարմնի յուրաքանչյուր բջիջի մեջ է։ Ծնված օրվանից այդ նույն ծնողը, որ պատրաստ չի, ներմուծում է իր զավակին, սովորեցնում է, դպրոցն ու համալսարանները իրանց հերթին են այդ պաթոսախեղդը անում, ու ես ուզում եմ հասկանամ, բա երբ ենք մենք պատրաստ լինելու ճշմարտությունից խոսելու։ Խնդիրն ինչումն է։ Ամենամեծ, ամենակարևոր հարցը, որ ես հիմա ուզում եմ ոչ թե տալ, այլ այդ հարցի մասին խոսել, դա մենք հին ազգ ենք։ Աշխարհին գիտնականներ, մշակույթի անդամներ տվող ազգ ենք։ Մենք հին ազգ ենք, մեր հետ պետք է հաշվի նստեն։ Մենք առաջի քրիստոնյան ենք, մեր հետ հաշվի պետք է նստեն։ Ուրեմն ասեմ, որ որպես հին ազգ դա հպարտություն չի, դա մեծ պատասխանատվություն է։ Հին ազգ ենք, ունեցել ենք նման մշակույթ, բայց ոչինչ չենք արել, չենք կարողացել անել, որպեսզի աշխարհը խաղաղ լինի, որպեսզի աշխարհում արդարություն լինի։ Չենք արել ոչինչ։ Ուստի ինչով ենք հպարտանում, մի հատ կարելի է հասկանալ։ Որովհետև հին ազգ լինելը, նման քաղաքակրթություն ունեցող ազգը, որ թվերի, դա որպես հպարտանալու ինչ-որ մի երևույթ չի։ Դա պատասխանատվություն է, ժողովուրդ ջան։ Պատասխանատվություն։ Եթե դու հին ազգ ես, եթե դու այդքան արժեք ունես, բա ուր է քո արժեք ունեցող քայլերը աշխարհի նկատմամբ, հարևանների նկատմամբ, ուր է։ Հազիվ նեղանաս, պատերդ շարես, փակվես, առավոտից իրիկուն անիծես, թե հարևանիդ, թե հենց քո բնակավայրի հարևանիդ։ Հին ազգ ենք։ Երկրորդը, առաջի քրիստոնյա ազգն ենք։ Սա շատ մեծ պատասխանատվություն է։ Եվ ինչ ենք արել, սեփական եկեղեցում ինչ այլանդակություն ասես թույլ ենք տալիս։ Ինչի մասին է խոսքը։ Քրիստոնյա, առաջի քրիստոնյա ազգն ենք։ Դա լոգո չի, դա պատասխանատվություն է։ Ու ինչ ենք արել մեզ։ Ու ինչ ենք արել մենք։ Զրո։ Անգամ մեր երկրում այդ նույն եկեղեցին չենք կարողացել պահենք։ Անգամ այդ նույն եկեղեցում մեր երկրի մեջ Աստծո խոսքը չենք պահել։ Իսկ Աստծո խոսքը ընդհանրապես Աստված դա սեր է։ Իսկ հիմա քահանաները որոշում են, ով պետք է մտնի եկեղեցի, ով պետք է կնքվի։ Խազային են իրանց զգում, խազային։ Ինչի մասին եք խոսում։ Մասիս սարն եք շահարկում պեչատի վրա։ Ինչ է տալիս դա ձեզ։ Ինչ է տվել մինչ օրս։ Դնեմ մի կողմ, որ Քոչարյանի ժամանակ չի եղել։ Թքած ունեմ ընդհանրապես։ Ինչ է դա տվել։ Մասիս սարն է հետ բերել։ Թե դա ձեզ օգնել է, որ չմոռանաք հանկարծ, որ Մասիս սարը ձերն ա եղել։ Ինչ ա դա ձեզ տվել, ուզում եմ հասկանամ։ Ու հենց հիմա, եթե Մասիս սարը լինի մեր գերբի վրա, մեր պեչատների վրա, ինչ ա դա ձեզ տալու։ Զրո։ Ինչքան եք սիրում պաթոս, ինչքան եք սիրում հեքիաթներ, ինչքան եք սիրում ինքնախաբեությամբ զբաղվել։ Հետո էլ ասում եք, աշխարհի ամենահին ազգերից մեկն ենք։ Հա, կարող է պատահի, աշխարհի ամենահին ազգերից մեկն ենք։ Թեկուզ եւ դուք անգամ այս խոսրույթը աշխարհի ամենահին ազգերից մեկն ենք, այդպես չեք արտահայտվում։ Մենք աշխարհի առաջին, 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 այնքան հեռու եք քրիստոնեությունից։ Եթե Աստված, որին դուք հավատում եք, Հիսուս Քրիստոսը, որին դուք հավատում եք, ընդունում եք իրոք ի սրտե, ուրեմն լավ հիշեք, այդ նույն թուրքին, այդ նույն ազերին, այդ նույն բոլոր պետություններն ու ժողովուրդները ստեղծել է Աստված։ Ու դու ով ես, մարդ արարած, որ դանգրատը դնես ոռի տակ, բարձրացնես, քեզ բոլորից բարձր դասես։ Ով ես դու, որ ասեմ քրիստոնեությունից հեռու եք, ոնց որ խոզը տուռնիկից, նեղանում եք։ Բայց ինչից վերցրեցիք, որ դուք բոլորից լավն եք։ Բոլորից լավն եք, օքեյ։ Բան չի եք էս վիճակում։ Առաջին քրիստոնյան եք, օքեյ։ Բա խի առավոտից իրիկուն անեծքով ման գալիս։ Չեք էլ ամաչում։ Խաչները վզներիցդ կախած, առավոտից իրիկուն անեծքով եք ման գալիս։ Մոռանալով, որ դա ձեր փորն է լցվելու։ Ու չկասկածեք, ձեր փորն է լցվելու։ Կին, տղամարդ, որ լոչվելով, ինչ-որ լրագրողներին ինչ-որ հարցազրույցներ տալով, հայհոյանքով, պղծելով, անիծելով ման եք գալիս, բոլորդ ինչ որ ասում եք, ձեր փորն է լցվելու։ Քրիստոնեությունը հենց դա է ասում։ Ես այնքան եմ ուզում առավոտից իրիկուն մտնեմ եթեր, ասեմ, էս ինչ լավ ազգ ենք, էս ինչ լավ բաներ ունենք, էս ինչ հրաշալի երևույթներ ունենք, էս ինչ սիրտ ունենք, էս ինչ գաղափարներ ունենք, ասենց ասեմ, գովեմ, ինձ լավ զգամ, բայց չեք թողում։ Չեք թողում, որովհետև այնքան եք ինքնագովազդով զբաղվում, այնքան եք ձեզ երևակայում։ Ժողովուրդ, աշխարհը ձեր շուրջ բոլորը չի պտտվում։ Դուք աշխարհի սենց մի հատ փոքր մասնիկն եք։ Ու եթե խելքներդ, գլուխներդ չհավաքեք, էշության հետևից չընկնեք, պաթոսների հետևից չընկնեք, ինչ որ նկարների, ինչ որ նկարի վրա ինչ որ սարեր տպած եւ այլն նման հիմարությունների հետևից եթե չընկնեք ու խելքի չգաք, այս փոքր հողն էլ չեք ունենա։ Այն մարդիկ, որ ասում են, եկավ, քանդեց, ավերեց, պետ ինչ չունենք, ես չունենք, այ հոգնածներ։ Այդ որ դուք մինչև այդ պետությունը ստեղծել է այս քանի տարվա, որ քնած եք եղել, ասենք պաթոսախեղդ եք եղել, խաբված եք եղել, մեղավոր է այս կառավարությունն, հա։ Այս կառավարությունը գիտեք ինչի չեք սիրում, ձեր դեմքերն ա պատռել։ Դուք այս կառավարությունը ատում եք, որովհետև ձեզ բացեիբաց ցույց է տալիս, թե դուք ով եք, թե որպես ազգ, թե որպես մշակույթ, թե որպես քրիստոնյա, ամեն ինչ բացեիբաց ցույց է տալիս, այո, ու պիտի բացի։ Պետք է առերեսվենք ճշմարտության հետ։ Պետք է առերեսվենք, թե մենք ով ենք իրականում։ Մեր բանակն ով է, մենք ով ենք։ Մենք պետք է առերեսվենք։ Եթե դուք ուզում եք ինչ-որ մի բան ուղղեք։ Հասկանում եք։ Առաջին քրիստոնյա ազգ, ինչ եմ ուզում քեզ ասեմ, որ նախ առաջինը մինչև քրիստոնյա լինելը դու եղել ես ազգ, դու ունեցել ես պետություն, ուստի ոչ մեկ չի կարա ինձ գա ապացուցի, որ եթե հայը քրիստոնյա չէ, ուրեմն հայ չէ։ Այս տխմար միտքը պահեք ձեզ։ Էդի մեկ։ Երկրորդը, գտնում եմ, որ յուրաքանչյուր բան, որ խանգարում է իմ պետության զարգացմանը, պետք է անհապաղ հեռացվի իմ պետության գերբերից, չգիտեմ, պեչատներից, տնկած ինչ որ համակարգերից պետք է հեռացվի։ Էդի երկուս։ Երրորդը, առաջին քրիստոնյա ազգ, ուրեմն մոռացի, որ դու աշխարհի աղն ես, առաջին քրիստոնեություն ընդունողն ես, ուրեմն պատիվ ունեցի, թասիբ ունեցի, նամուս ունեցի, ազնվություն ունեցի, հարգի քո հարևան պետություններին, ժողովուրդներին, մարդկանց ընդհանրապես, որտեվ Հիսուս չի տարանջատել ոչ մեկին։ Էսի միշտ հիշեք։ Հիսուս ոչ մեկին չի անիծել։ Հիսուսը բոլորին ա ընդունել։ Իմ ու քոն չի արել։ Ինքը չի ասել՝ սրան կդասավանդեմ, նրան ոչ։ Տենց բաներ չի եղել։ Հիսուսը իր ուսուցումը տվել է ամբողջ աշխարհին, մենակ ձեզ չի տվել։ Էսի միշտ հիշեք։ Ու հերիք ա անիծեք, որովհետև եթե անիծում եք, դուք արդեն քրիստոնյա չեք, մոռացեք։ Այդ խաչն էլ իզուր մի կախեք ձեր վզներից, էդ էլ լոգո չի։ Չգիտեմ, ասեմ, ինչքան ասեմ, ասելու բան կա, բայց սրանով ավարտեմ։